Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Հաղորդման հովանավորն է AD Motors ընկերությունն իր գերմանական բարձրորակ ավտոպահեստամասերով։ AD Motors ընկերությունը հանդիսանալով Հայաստանում բարձրորակ ավտոպահեստամասերի պաշտոնական ներկայացուցիչ առաջարկում է Սաքս, Լենֆորդեր, ZF Parts, ATE, Հելլապագիտ, Բերբուրգ և այլ հայտնի բրենդները։ Առաջարկում ենք ինչպես տեղ սպասարկման կենտրոններին, այնպես էլ անհատներին։ Ավտոպահեստամասեր գերմանական բոլոր ավտոմեքենաների համար։ Գործում է մեծածախ և մանրածախ վաճառք։ AD Motors. Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, այսօր կշարունակենք լուսաբանել STR-ի Drag Racing-ի երևանյան գավաթի առաջնությունը, որ սկսել էինք դեռ նախորդ շաբաթ։ Հիշեցնենք, որ մրցությունն անց է կացվում ներքին Չարբախից Մասի ստանող ճանապարհին։ Մասնակից մեքենաները բաժանվել են 5 դասի ըստ շարժիչի աշխատանքային ծավալի և քարշակող անիվների քանակի։ Մեկնարկում են Վահե Բադալյանը և Շավարժ Իգիթյանը։ Ճապոնական Նիսանն ընդդեմ գերմանական BMW-ի։ Մեկնարկը տրված է և Վահեն հենց առաջին մետրերից առավելություն է ձեռք բերում։ Շատ թեժ պայքար է ծավալվել այս դասում։ Ոչ ոք չի ցանկանում զիջել դիրքերը։ Մեկնարկում է Գառնիկ Մկրտչյան, Լևոն Սահակյան զույգը։ Գառնիկը չխնայելով իր ավտոմեքենան նետվում է առաջ։ Գառնիկ Մկրտչյանը հաջորդ փուլում է։ Կրկին մեկնարկի մոտ է Վահե Բադալյանը։ Նա այս անգամ մրցում է Լևոն Սահակյանի հետ։ Տրվում է հրահանգ և մրցակիցները նետվում են առաջ։ Առաջինը վերջնագիծը հատում է Լևոն Սահակյանը, ոչ մի հնարավորություն չթողնելով հակառակորդին։ Հաջորդ մրցելույթի համար մեկնարկի մոտ են Գառնիկ Մկրտչյանը համար 14 և Լևոն Սահակյանը համար 47։ Այս անգամ Լևոնին հաջողվում է գերազանց մեկնարկ կատարել և առաջ անցնել մրցակցից։ Կրկին մեկնարկում է Գառնիկ Մկրտչյան, Լևոն Սահակյան զույգը։ Սա որոշիչ մրցելույթ է։ Այս անգամ Լևոնը չի կարողանում կրկնել նախորդ մրցելույթի հաջողությունը և Գառնիկ Մկրտչյանը հաջորդ փուլում է։ Այսքանով ավարտվում են D-դասի ելույթները։ Այսպիսով մրցուղին տրամադրվում է Ե կամ այլ կերպ ասած բացարձակ դասին։ Առաջին զույգը մոտենում է մեկնարկային գծին։ 05 համարով հանդես է գալիս Գարեգին Ավետիսյանը Mitsubishi Lancer-ով։ Նրա հետ մրցում է Վրեժ Մկրյանը Subaru Impreza-ով 25 համար։ Մրցակիցները նետվում են առաջ։ Առաջ է անցնում Վրեժ Մկրյանը իր Subaru-ով և առաջինը հատում վերջնագիծը։ Վահե Բադալյան, Nissan Skyline և Լևոն Հովանիսյան, Subaru Impreza։ Մի փոքր ավելի արագ է սլանում Լևոն Հովանիսյանի Subaru-ն։ Նա առաջինն է հատում վերջնագիծը և հաղթում այս մրցելույթում։ Հաջորդ մեկնարկը, կրկին Վրեժ Մկրյան և Գարեգին Ավետիսյան։ Այս անգամ Գարեգինին հաջողվում է ավելի լավ մեկնարկ կատարել, ինչը տալիս է իր արդյունքը և նա առաջինն է հատում վերջնագիծը։ Հերթական մեկնարկային զույգը Արմեն Մարկարյանը և Տարոն Սարգսյանն են։ Տրվում է մեկնարկ և մրցակիցները գրեթե առանց տեղապտույտի նետվում են առաջ։ Տարոն Սարգսյանը անմիջապես առաջ է անցնում և մինչև վերջ պահպանում առավելությունը։ Մեկնարկի մոտ են STR մարզական ակումբի նախագահ Արսեն Մանուկյանը և Գառնիկ Մկրտչյանը։ Տրվում է հերթական մեկնարկը, որն ավելի հաջող է կատարում Արսեն Մանուկյանը առաջ անցնելով հակառակորդից, սակայն Գառնիկը արագություն է հավաքում և առաջինը հատում վերջնագիծը։ Իրենց երկրորդ փորձը կատարելու համար մեկնարկի մոտ են Արմեն Մարկարյանը և Տարոն Սարգսյանը։ Տրվում է մեկնարկի ազդանշան և ինչպես առաջին դեպքում Տարոն Սարգսյանն առավելություն է ստանում մրցակցի նկատմամբ։ Նա առաջինն է հատում վերջնագիծը և տեղափոխվում հաջորդ փուլ։ Կրկին մեկնարկային գծին են մոտենում Արսեն Մանուկյանն ու Գառնիկ Մկրտչյանը։
Տրվում է հրահանգ և նրանք նետվում են առաջ դեպի նպատակակետ։ Այս անգամ ևս հաջողությունը Գառնիկ Մկրտչյանի կողմն է։ Հաջորդը մեկնարկին է մոտենում մեզ արդեն ծանոթ Գարեգին Ավետիսյան Վրեժ Մկրյան զույգը։ Նրանք պատրաստվում են իրենց հերթական մրցելույթին, տրվում է ազդանշանը։ Գարեգին Ավետիսյանը մեկնարկում է մի փոքր ուշացումով, սակայն վերջնագծից առաջ կարողանում է հասնել Վրեժին և հաղթանակ տոնել։ Այժմ մեկնարկի են պատրաստվում Գառնիկ Մկրտչյանը Mercedes-Benz 190 և Լևոն Սահակյանը BMW 320-ով։ Ազդանշանից հետո մասնակիցները պոկվում են տեղից գրեթե միաժամանակ։ Մի պահ Լևոն Սահակյանը առաջ է անցնում, որը սակայն բարդություն չի առաջացնում Գառնիկի համար։ Ի վերջո, նա առաջինն է։ Մրցասպարեզ դուրս գալու համար պատրաստվում են Գարեգին Ավետիսյանը և Լևոն Հովանիսյանը։ Mitsubishi Lancer-ն ընդդեմ Subaru Impreza-ի։ Մեկնարկը տրված է և պայքարում նորից հաղթող է դուրս գալիս Գարեգին Ավետիսյանը։ Այժմ մեկնարկային գծի մոտ են Գառնիկ Մկրտչյանը և Տարոն Սարգսյանը։ Այսօրվա մրցության վերջին մրցելույթն է, երկու կատաղի գերմանացիների պայքար, տրվում է մեկնարկ։ Մի պահ տրվում է, Գառնիկն ուշացումով սկսեց ելույթը։ Նա արագություն է հավաքում և ի վերջո առաջինը հատում վերջնագիծը։ Ավարտվեց 2014 թվականի STR-ի Drag Racing-ի Երևանյան գավաթի առաջնությունը։ Այսօրվա միջոցառումը քաղաքի, Երևան քաղաքի գավաթներ դրված առաջ տեղերին։ Միջոցառման ընթացքում հոսանքի խնդիր ունեցանք, լուսացույցը չկարողացավ իրագործանել, չնայած նորմալ անցավ միջոցառումը, հաղթողները ճանաչվեցին, նոր մասնակիցներ եկան, ընդհանուր շատ լավ էր կազմակերպված, մասնակիցները գոհ են, ավելացած մասնակիցներ կային, այո, նոր մասնակիցներ կային, ովքեր առաջ անգամ են մասնակցում, նոր մեքենաներով, բարձր դասերում, առաջի դասերում նույնպես շատ մասնակիցներ կային, ընդհանուր գոհ ենք մասնակիցներից, մյուս ամսվա մեջ կկայանա Հայաստանի առաջնության, ազգային առաջնության առաջին փուլը, նա ավտոմոբիլային ֆեդերացիայի համատեղ կազմակերպելու ենք, այդ մրցության ժամանակ բոլոր մասնակիցները լինելու են արտոնագրված քարտերով։ Ուզում շնորհակալություն հայտնեմ Ավտոդրայվին, մեր հովանավորներին, Խադո ընկերությանը, NIBK, Ցելետրեյտ ընկերությանը և բոլոր աջակիցներին։ Շնորհակալություն ենք հայտնում Կենտրոն հեռուստաընկերության Ավտոդրայվ հաղորդաշարին։ Մխիթար Ավակինյան։ Շնորհակալություն ենք հայտնում մեր այսօրվա գլխավոր հովանավորին Խադո LLSP-ին։ Շնորհավորում ենք։ Եվ այսպես ադաս, երրորդ տեղ։ Վիգեն Արուշանյան, 08 Մարտնիշի։ Դորավորում ենք Վիգենին։ Երկրորդ տեղ։ Հարություն Ախվերդյան։ Շաքուն։ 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 Առաջին տեղ Ազատուն Շադանյան, Բեդաս, երրորդ տեղ։ Աշոտ Մալխասյան, երկուսից երեք լիտր։ Շնորհավոր, ծափահարությունները։ Երկրորդ տեղ։ Հովհաննես Սարգսյան։ Առաջին տեղ։ Ասպուրեք Չոփիկյան։ Ցեդաս, երրորդ տեղ։ Ժերա Դուրումյան, STR ակում։ Շնորհավոր։ Երկրորդ տեղ։ Արամ Արկեսյան, Էմ Բարվար ակում։ Նվերներ,
առաջին տեղ։ Մի քանի անգամ հաղթանակ կրած մեր մարզիկներին Գուրգեն Բաբայան։ Այո, գավաթակիր է դառնում Ձե դասում Գուրգեն Բաբայանը։ Շնորհավորում ենք Գուրգեն։ Ձե դաս, երրորդ տեղ։ Քրիստիանակում Վահե Բադալյան։ Երկրորդ տեղ Լևոն Սահակյան 47 հավար Առաջին տեղ Նոլի մի Գառնիկ Մկրտչյան Ե կամ բացարձակ դաս, երրորդ տեղ Պարոն Սարգսյան Պարոն Երկրորդ տեղ Լևոն Սահակյան Առաջին տեղ Գավաթակիր է դառնում Նոլի մի Գառնիկ Մկրտչյան Հարգելի և շատ սիրելի հեռուստադիտող, ավարտում ենք մեր այսօրվա եթերը։ Ուզում եմ հույս հայտնել, որ հաջորդ շաբաթ կրկին կմիանանք մեզ։ Խոստանում եմ, որ տխրելու ժամանակ չեք ունենա։ Իսկ այժմ հրաժեշտ եմ տալիս։ Պարզապես հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am կայքում։ Մինչ հանդիպում։